Գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմը Էմոցիաները, զգացմունքները դրանք ամեն իր լեզուն ունեն ու դրանք աչքերով են արտահայտվում մարդու մոտ։ Երբ մենք փորձում ենք դրանց մասին խոսել բառերով, միշտ բառերի պակաս է լինում։ 1 տարի առաջ, այսօրը սեպտեմբերի 27-ին, յուրաքանչյուր հայ իմացավ, թե ինչ դաժան բան է պատերազմը։ Նույնիսկ այն սերունդը, որ 90-ականներին չէր տեսել կամ փոքր էր եղել, միշտ մտածում ենք, որ միշտ պետք է մեծարենք 90-ականների հերոսներին ու այդ ամենը մեզնից շատ հեռու է։ Բայց այդ դաժան իրականությունում ենք հայտնվել բոլորս։ Հիշում եմ, ինչպես քնած էի ու առավոտյան մորս լացից արթնացա ու ասեց, որ պատերազմը սկսել։ Դա ամեն ինչ մի քիչ, գիտեմ, ոչ ծանոթ զգացմունք էր։ Ու հասկանում ես, որ սկսում է ինչ-որ մի համուր պայքար հողի համար, հայրենիքի համար, որտեղ դու ապրում ես, ամբողջ ազգը տա պայքարում, նույնիսկ այն մարդիկ, ովքեր այդ հողի վրա այդ բան չեն ապրում։ Հետո փորձում ես այդ ստրեսից դուրս գալ, հասկանալ ինչ է կատարվում ու ինչով կարող ես դու օգտակար լինել։ Ու սկսեցինք ընկերներով հերթագրվել այն ամենի մեջ, որը գրներ դեպի սահման։ Դա կլիներ հագուստ, ուտելիք, ամբողջությամբ այդ ամեն ինչին նվիրվել։ Ու մի անգամ Վահեի հետ, ընկերներիցս մեկի հետ, նստած խոսում ենք մի տղայից, ով ես այդ ժամանակ Դիլիջանում էի, խոսում ենք մի տղայից, ով 20 հոգու կյանք էր փրկել։ Ապրում էր Դիլիջանի գյուղերից մեկում եւ շատ անկեղծ ու պարզ հայացք ուներ։ Երբ որ ես մանրամասներ հարցրեցի, թե ինչ, ոնց, ասաց, որ կարող ենք ռեպորտաժ նկարել եւ անձամբ ճանաչում այդ տղային։ Այդ ընթացքում, չգիտեմ, ուրիշ էմոցիայով էինք լրիվ գնում նկարահանման, որովհետև ամեն ինչ դեռ նոր էր, չափից դուրս նոր էր ու դեռ չենք համակերպվել այդ դառը իրականության հետ, զոհերի հետ, կորուստների հետ, տարածքների կորուստների հետ, մի խոսքով։ Երբ որ նկարեցինք ալիքին, շատ մեծ արձագանք եղավ եւ մարդիկ պահանջում էին նոր հերոսների մասին խոսել։ Սկսեցինք Դիլիջանում հերթով բոլորին նկարել, անկախ վիրավորման ծանրությունից ու բոլորի մասին խոսել։ Հետո հասկացանք, որ տղաները այսպես իրեն շատ գնահատված են զգում, իսկ մարդիկ սիրելի հաղորդում են ունենում, որ այդ օրերին արդիական էր ու հետաքրքիր էր մարդկանց լսել, թե ինչ է կատարվել իրականում այնտեղ։ Իսկ մենք ներկայացնում ենք ամեն ինչ պայմաններում ապրում զինվորը։ Ես աղջիկը միասած մտնում էի զինվորի տուն։ Ինչ խնդիրներ ունի զինվորը, ինչ վիրավորումներ ա ստացել։ Ու որոշ ժամանակ հետո մարդիկ հայտնվեցին, ովքեր անհատական որոշ զինվորների ցանկանում էին օգնություն ուղարկել։ Ու այդ ուշադրությունը ավելի մեծացավ զինվորների նկատմամբ, որովհետև այդ մարդիկ այդ տեսան, թե տարբեր ժամանակահատվածներում էին տեսնում եւ ցանկությունն էլ տարբեր ժամանակահատվածներում էր լինում, որ տղաներին ինչ-որ բան օգտակար լինել։ Եվ փորձեցինք ուղղակի բաշխել հավասարաչափ եւ հայտնվեցին մարդիկ, ովքեր այդ ամեն ինչը ուղղակի հաղորդումը վերածվեց մեծ ինչ-որ մի հատ մեծ աշխատանքի ի օգուտ զինվորների։ Մի անգամ զինվորներից մեկի համար զանգել էր մեր սփյուռքահայ բայարներից մեկը, շատ համեստ մարդ ում մինչ օրս չեմ տեսել։ Եվ ասաց, որ ուզում է հաղորդման մշտական հովանավորությունը վերցնել իր վրա։ Եվ եթե մենք այդ ընթացքում նկարել ենք 20-30 թողարկում արդեն, դա կարողացանք հասնել մինչև 350-ի եւ ավել։ Եվ այդ հաղորդման շրջանակներում մենք 350 զինվորի պատմություն ներկայացրեցինք։ Եվ երբեմն այդ հոնորարները զինվորներին ուղարկող այդ օգնությունները այնքան շատ են, որ ունեցանք զինվորներ, ովքեր 80 թվականից երկրաշարժի հետևանքով Դոմիկում էին ապրում եւ այդ տեսանյութից հետո արձագանքները այնքան շատ էին ու օգնություններ, որ Երևան տուն գնացին։
Ունեցանք զինվորներ, որ Հայաստանում ասել են, որ իրանք երբեք չեն տեսնի, իր աշխի տեսողություն չի վերականգնվում, բայց գտնվեց կլինիկաներ տարբեր երկրներում եւ փորձեցինք այդ տղաներին ուղարկել այնտեղ ու տեսողություն վերականգնել։ Կոնկրետ Մարտինի գործը, որ պատրաստում ենք երկրորդ անգամ ուղարկել ու վերջնականապես տղան կտեսնի։ Ես կարծում եմ ժամանակն է ապրելու, որովհետեւ իհարկե ծանր էր բոլորիս համար, մեր սերնդի համար, ով չէր տեսել նմանատիպ արհավիրք։ Բայց մեր մեծերը միշտ փոքրուց մեզ ասել են, որ պետք է պայքարել, ապրել ու ես Արթուր Մեշյանի հարցազրույցներից մեկն եմ հաճախ հակին լայում, երբ որ նա երիտասարդ էր ու այնտեղ մի հատ արտահայտություն է անում, որը շատ խորն է, ասում է հայ լինելը շատ բարդ է, շատ հեշտ է լինել իտալացի, իսպանացի, վրացի, բայց հայ լինելը շատ բարդ է։ Եվ երբ որ մենք ծնվում ենք հայ, այդ խաչը արդեն մեզ հետ է։ Եվ մենք պետք է պատրաստ լինենք պայքարել մնալ հայ։ Այդ պայքարն է, որը պետք է լինի նոր սերունդի մեջ նկատելի։ Եվ այդ նույն սերունդը, նոր սերունդը մեզ հաճելիորեն զարմացրեց ինչ-որ միտեղ, ցույց տալով, որ երբեք իր հողը չի թողնում, չի լքում, անկախ այնտեղ ով ինչ ասում, մինչև վերջ մնում է ու անտեսելով նաև սեփական կյանքը պայքարում է։ Ես չգիտեմ այս խոսքերը ինչքան կմխիթարեն են ընտանիքներին, որոնց 18-ից 20 տարեկան կամ կապ չունի տարիքը։ Տղաները ոգիներ չկան։ Հայրենիքի համար նվիրաբերել են սեփական կյանքը։ Իհարկե այդ ամենից հետո անտարբերություն սկսվեց։ Դա էլ էր ցավալի։ Ես հիշում եմ, որ ինձ մոտ սկսել էր նյարդային խանգարումներ նույնիսկ, որովհետև ես փողոցում կարող էի կռիվ սարքել։ Մարդկանց նկատմամբ, ովքեր անտարբեր են, ուղղակի վիրավոր զինվորի նկատմամբ ով քայլում է։ Լավ, ես մեր բոլորի համար։ Ցավալի էր, բայց այդ ամենի կողքին կային նաև լավ մարդիկ, բարի մարդիկ, ովքեր ապացուցեցին, որ իրական հայեր են ու կապ չունի իրանք որտեղ են ապրում, բոլորակի որ ծայրում են ապրում, իրենք հայ են եւ դրա մասին հիշեցնում են, երբ որ դրա կարիքը լինում է։ Ես խոնարհվում եմ բոլոր նահատակված տղաների շինների առջև։ Ես խոնարհվում եմ մերօրյա հերոսների, կենդանի հերոսների առջև, ովքեր ամբողջ կյանքի համար ունեն իրենց սրտում մի հատ դառնություն, ընկերների կորուստ եւ այլն, որը չի անցնում։ Եվ ուզում եմ հավատալ, որ մեր բոլորի համար կբացվի առավոտ, գոնե 1 տարի անց, եւ բոլորս էլի անկեղծ կժպտանք, անկեղծ կուրախանանք, միջոցառումների ժամանակ ոչ թե կպարենք ուղակի պարելու համար, այլ ուղակի կուզենանք պարել։ Ու այդ ամեն ինչը, եթե մենք կարողանանք անել, դա միայն բոլոր նահատակվածների եւ այսօրվա վիրավոր տղերքի շնորհիվ է։ Խաղացում եմ մաղթում բոլորիս։ Ես կրվում կյանքս կիմանամ իմաստ կտա սա իմ երկիրն է իմ ճակատագիրը թշնամին մեր հսոր սարքից ընկա հերոս տղերքը մեր ելանված ունքնի մեր զոհվել չկա տղեր կրվի ժամին Սա հայրենիքն է մեր